Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմիջան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրվա ծրագիրն է, ում Սկինջահիլն Արար լեռանգակաթը գրավալն, Եվրախորհրդարանը կար է Բաքվում կայանալի COP 29-ին հարցաբանավեճ անցկացնելու ազո, Լիբանան բամբարձերով Կինդերդան Կարմիր Խաչին 4 դոկտորներին վիրավորվալ, Միրա Շահրամանյան 2 անհետ կորած խոհել զանգն տվալ, ասալ վերցաղն, սա փաստ չի, իմ դարտղես ճրեցեք, Իլհամ Ալիևը պիտի պատասխանատվության ենթարկվեց հեղասպանության հետ Լուիս Մորենո Կամպո։ Երիտթուրքական ազգայնությունից նացիզմ հայրի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածնեն դիմադրության շարժման առաջնագծում։ Ձինքի սպանության գործը վերը վերադարձվալա վճռաբեն դատարան շարունակվելու հունվարի 10-ին։ Օմսկի Մինքյանի ջահիլնե վերունցվում են տարբեր մասնագիտությունների ներկայացուցիչներ, ինժեներներից մինչև գործարարներ Արարատ լեռանգագաթնում բիծրացան։ Առաջին օրը վնավ 8 կիլոմետր մանենք եկալ պես երկնքի տակին քշերանց գծրալ։ 4200 մետր պետրությունին իրան արդեն ծյունայելը, տեսանելիությունը զրոյելը, տարած տեսարանեն իհարկե ցնցողն, հատկապես արատաս տվերը։ Արշավ ոչ միայն արկածայելալ, այլև հնարավորություն ստուգելի խմբի ամրությունը հաղթահարելի դժվարություններ ու ստանալի անմոռանալի տպավորություններ, իրանց տպավորություններով կիսվան արշավի մասնակիցներ։ Եվրախորհրդանի պատգամավոր Նատալի Լուազոն տեղեկացրել է, որ իրան նախաձեռնությամբ Եվրախորհրդարանը կար է Բաքվում կայանալի COP 29-ին հարցաբանավեճ անցկացնել։ Մոլորակի պաշտպանությունը իհարկե կարևոր է, բայց Բաքվում համաժողովի անցկացումը լուրջ հարցեր է առաջացնում, ասել է Լուազոն։ Ինքը հիշեցրել է, որ Բաքվի տնտեսությունը կախված է ածխաջրածիններից, այդ երկրում զանգվածանաբար ոտնահարվումը մարդու իրավունքն է։ Լուազոյի խոսքով Բաքու նաև թշնամական գործողություններ է իրականացնում Ֆրանսիայի դեմ։ Ավելին, Բաքուն հալամ հաշտություն չի կնքալ Հայաստանանը հետ ու մեղավերը 100 000 հայի էթնիկ զտման հետի, հավելալա Եվրոպատգամավորը։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնել մտահոգություն է հայտնել, որ Ադրբեջանի իշխանությունը պատասխանատվության չի ենթարկվել Իրան առարկներին հետի, իրանց կարելի չի թույլ տալ օգտագործել COP 29-ը իրանց հեղինակությունը վերականգնելու հետի, համոզմունքա հայտնել Փալոնը։ Լիբանանը հարավում գտնվող Սաբրին բնակավայրին իսրայելական հարվածներին դարձան վիրավորվել աշտապօգնության 4 աշխատակից հայտնվել Լիբանանի Կարմիր Խաչը։ Խաղապահ ուժերին հետ մեկնումը համաձայնեցնել ԱՆԵԵՏ-ը Կարմիր Խաչի աշտապօգնության խումբը քեցալա Բիդա Սաբրին շտեղ հարվածահասցվալ տանը վերխումբը ժամանալա նշված վայր։ Իսրայելցի զինվորականն նորից հարված անդրան ինչի դարձան դուժան 4 դոկտորն են, ասված հայտարարության մեջին։ 2023 թվականի սեպտեմբերի 25-ին Արցախաբենզինի պահեստի պայթյունին դարձան հարյուրավոր մարդիկ զոհվան, իսկ 22-ի ճակատագիրը մնամ անհայտ։ Պայթյունանը ԵՏ անհետ կորածների թվում է 67 տարեկան Միրա Շահրամանյանի միակ տղան Արմեն Մովսիսյանը։ Մայրը վստահավեր տղան ողջանշել է, որ ադրբեջանցիներին վիրավորներին տեղափոխան Շուշիո ակնա։ Միրան դիմալա տարբեր կառույցների, բայց մի տարի հետո հալան որևէ տեղեկություն ունեցավ, ինքը պնդում ավել փաստեր կան, որ ադրբեջանցիք հայ վիրավորներին տարալն դեպի բուժմա։ Ես ուրիշ խոխա ունիմ վեճ, օզում իմ խոխիս ճարին, ասմա Միրան։ Բաքվան նախագահ Իլհամ Ալիևը պիտի պատասխանատվության ենթարկվեց հեղասպանության հետի, որովհետև հենց ինքնագլխավորում պետական սպանդրատն ու վերահսկում քաղաքական, ռազմական ու դիվանագիտական ոլորտների որոշումն է։ Ինքը բացահայտ ձևով ենթարկվալ չի ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումներին։ Պիտի հետաքննություն սկսվի նաև Բաքվի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի Բաքվի պետական սահմանային ծառայության պետել Չինգուլիևի նկատմամբ։ Լուիս Մորենո Ակամպո միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ։ Միջազգային գիտաժողովը համատեղ կազմակերպումն հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտի հիմնադրամը, Արևելյան Հայաստանի Հանրապետությունը, Ֆրանսիայի դեսպանատունը, Հայաստան-Ֆրանսիական ինստիտուտը, Ֆրանսիական ՍԱՏՕ թատերախումբը։ Հայտերը ներկայացնել գիտաժողովի պաշտոնական լեզուներով անգլերեն ու ֆրանսերեն։ Ղրկելով Resistance Genocide Museum էլեկտրոնային հասցե, մինչև 2024 թվականի դեկտեմբերի 15-ին զեկուցումներին հայտերը պիտի ներառին զեկուցման վերնագիրը, առավելագույնը 500 բառանոց ամփոփագիր ու կարճ ինքնակենսագրական անցկացման վայրը հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամ Երևան Հայաստան, ամսաթվի 2025 թվականի մարտի 15-ից 16։ Հրան Ձինքին սպանության գործվերը ետատարվալ վճռաբեկ դատարանան շարունակվելու 2025 թվականի հունվարի 10-ին։ Դատավարությունը վերաբացվալա որոշ մեղադրյալների նկատմամբ թայզա դատավարություն սկսելի որոշմամբ։ Մեղադրյալների թվում 15 հասարակական պաշտոնյանն է, այդ թվում Յավուս Խարակայանը վեր ժանդարմերիայի սպաներից միննալել։ Դատախազությունը պահանջալա իրանց դատապարտել նախապես ծրագրած դիտավորությամբ սպանություն ու սահմանադրության խախտում հանցագործությունների հետ։ Հրան Ձինք ընտանիքի փաստաբանը ներկայացրան իրանց դիրքորոշմամբ
ելավ հետաքնության թերություն է։ Դատարանը հաջորդ նիստը նշանակալ 2025 թվականի հունվարի 10-ին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտես քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։